Ընթերցում սովորում ենք աղոթել աուդիոգրքից։ Օր 13-րդ։ Ընթերցենք Աստվածաշնչյան խոսքը։ Ելից 33-րդ գլուխ, 13, 15 և 16 խոսքեր։ Եվ հիմա աղաչում եմ, եթե քո առաջ շնոր գտա, խնդրեմ, հայտնիր ինձ քո ճանապարհները, որպեսզի ճանաչեմ քեզ, որ շնոր գտնեմ քո առաջ, և տես, որ այս ազգը քո ժողովուրդն է։ Մովսեսն ասաց նրան. Եթե դու ինքդ մեզ հետ չգնաս, մեզ այստեղից մի հանիր, և ինչից պիտի իմացվի, թե ես և ժողովուրդը շնոր գտանք քո առջև, չէ՞ որ երբ դու մեզ հետ գնաս, ես և քո ժողովուրդը կտարբերվենք աշխարհի երեսին եղած բոլոր ժողովուրդներից։ Սա մի աղոթք է, որը հիմնարար է և օրինակելի։ Մովսեսը հասկացել էր տիրոջ շնորհքի գաղափարը։ Եթե քո առջև շնորհք եմ գտել, ի՞նչ էր շնորհքը Մովսեսի համար։ Դա տիրոջ ներկայությունն էր։ Նա ամեն բանից առավել գնահատում էր Աստծո ներկայությունն իր կյանքում և նրա առաջնորդությունը Աստծո ժողովրդի կյանքում։ Եթե քո առջև շնորհք գտա, սովորեցրու ինձ քո ճանապարհները, որ ճանաչեմ քեզ, որ քո առջև շնորհք գտնեմ։ Մովսեսը գիտեր, որ Աստծո առջև շնորհքի մեջ կարող են հարատվել միայն նրա ճանապարհները ճանաչողներն ու դրանցով ընթացողները։ Մովսեսի համար բավարար չէր վառվող մորենու մոտ գտած շնորհքը։ Նրան չէր բավարարում Եգիպտոսի լծից ազատագրվելու և կարմիր ծովով անցնելու շնորհքը։ Նա ուզում էր տիրոջ հարատև ներկայությունն ու անխափան առաջնորդությունը իր և Աստծո ժողովրդի կյանքում։ Եթե քո ներկայությունը մեզ հետ չի լինելու, մեզ ոչ մի ազատագրություն էլ պետք չէ։ Եթե քո ներկայությունը մեզ հետ չի լինելու, մեզ ոչ մի խոստացված երկիր էլ պետք չէ։ Պետք չեն հաղթանակները, պետք չի խաղաղությունը, չի կարող լինել ուրախություն և արդարություն, մեզ ոչինչ պետք չէ, եթե չի լինելու քո ներկայությունը մեզ հետ։ Մովսեսը հասկացել էր, որ ոչինչ չի կարող իմաստ ունենալ, եթե Աստված լքել է մարդուն։ Նա խնդրում էր, որ Աստված իրեն սովորեցնի իր ներկայության մեջ մնալու կերպը։ Նա փնտրում էր Աստծո երեսը։ Կարող ենք մենք այսօր աղոթել Մովսեսի պես, կարող ենք Մովսեսի պես փափագել Աստծո ներկայությանը, փափագել այն ամեն բանից առավել, փափագել մեր կյանքից ու բարեկեցությունից առավել, մեր երազանքներից ու նպատակներից առավել։ Մեզ պետք չէ ոչինչ, եթե քո ներկայությունը մեզ հետ չի լինելու։ Մեզ պետք չէ որևէ հաջողություն ու հաղթանակ, պետք չեն մարդկանցով լեցուն դահլիճները, մեզ պետք չէ բարեկեցիկ երկիրը կամ լավ աշխատանքը կամ մեկ այլ բան, եթե դու մեզ հետ չես լինելու մեր Տեր։ Էլ ինչով պիտի երևա, որ շնորհք ենք գտել քո առջև, եթե ոչ քո ներկայության քաղցրությամբ։ Մովսեսը այսպես էր աղոթում, իսկ մենք… Սիրելի մարդ Աստծո, աղոթում եմ, որպեսզի Աստված իմաստություն տա մեզ հասկանալու Աստվածաշնչյան աղոթքի վերը բերված օրինակը և ընդունելու դրանում պարփակված դասը, որպեսզի Աստծո ներկայության ու շնորհքի հանդեպ անհակ փափագը դառնա մեր էության կարևորագույն բաղադրիչը և նրա ճանապարհները ճանաչելու իմաստությունը լցնի մեր սիրտը։ Աղոթում և խնդրում եմ Տեր Հիսուսի զորավոր անունով։ Ամեն։ Սովորում ենք աղոթել աուդիոգրքի հեղինակ Արման Մանուկյանը։